Մայիսի 9, Շուշիի ազատագրության օր, որը կը խորհրդանշէ ամբողջ մեր Արցախը, մեր հաղթանակները, մեր ընկերների թափած արիւնը, մեր ապագայ հաղթանակների գրաւականը, իմաստը, խորհուրդը այսօր չկայ։ Դաւաճան հայերը ծախեցին Շուշին, ասին՝ Շուշի մեզ պէտք ա, Արցախը մեզ պէտք ա։ Դրանց մասին չեմ ուզեր անդրադառնալ, մենք բոլորս ալ գիտենք։ Մենք բոլորս գիտենք ինչ եղաւ, ինչպես եղաւ, ինչպես դավաճանեցին, ինչպես մեր հաղթանակները, մեր հպարտությունը, մեր ապագան, հաղթանակները մեզնից գողացան։ Մենք բոլորս գիտեինք, որ հաջորդ մեր հաղթանակները Արեւմտյան Հայաստանը լինի, Արեւելյան Հայաստան, բռնագրաւուած հողերը, ճանապարհը կանցնի Երեւանից եւ Շուշիից։ Այսօր մնացել է Երեւանը։ Երեւանից նորից մենք կհասնենք Շուշի, էլի ծանր վճարելով, էլի զոհեր տալով, բայց մենք պարտավոր ենք Շուշին, Արցախը հետ բերելու։ Այս պետական սև սատանան կ'ուզէ առնել մեր Կիլիկիան, այս պետական փոզի տղա Նիկոլ Փաշինյանը կ'ուզէ առնել մեր ամեն ինչը։ Արցախը առաւ, հիմա էլ Հայաստանն ա ուզում առնել։ Հրաման տուէք, կարճ երգեմ երգը, դուք հասկացեք, ես քիչ ասեմ, դուք շատ հասկացեք։ Հրաման տուէք, որ կատարենք, ո՞վ պիտի տայ հրամանը, ո՞վ։ Այս իշխանությունից, այս սրիկաներից ետ կգա ազգայնական, ազգայնական ղեկավարություն, որովհետև ուզե չուզե պիտի գա։ Հայաստանը դարերով ապրել է, հազարամյակներով ապրել է, քարտեզը փոքր ա եղել, քարտեզը մեծ ա եղել Հայաստանի, կարևորը հայ ժողովրդի գոյատևումն է և իր իղձերը իրագործելու կամքը։ Մենք ունենք այդ կամքը, մենք Արցախը նորից կբերենք։ Հրաման տուէք, որ կատարենք, թուրքին բռնենք, ոտքէն կախենք, մորթը քերթենք, շուկան տանենք, հայ զինվորին փամփուշտ քննենք, մորթը քերթենք, ծախու հանենք, Դաշնակցութեան փամփուշտ քննենք։ Տղեկ ջան, մենք տեղի տվողը չենք։ Մենք նորից վերադարձնելու ենք Արցախը։ Շուշիով մինչև Գուրգեթ։ Ժամանակավոր մեր թշնամիները թող ուրախանան, ժամանակավոր թող հրճվեն, հայի դեմ խաղ չկա։ Մեզ պէտք են ոչ Նիկոլ Փաշինյաններ, մեզ պէտք են ազգայնական ղեկավարներ։ Ողջ լինի մեր բանակը, ազատամարտիկները։ Հաջորդ իշխանության ժամանակ անմիջապես, ես հավատում եմ, մեր բանակը կվերակազմավորվի, որովհետև մեր հմուտ սպաները դեռ ողջ են, մեռած չեն, ինչպես ուժեղ բանակ ունեցել ենք, ակումբներում եղել են այդ մեր սպաները, դեռ ողջ են։ Մի կոչով ետ կվերադառնան Պաշտպանության նախարարություն, կվերադառնան իրենց աշխատանքին, պաշտոնին, եւ մեր բանակը անմիջապես կվերականգնվի։ Եվ ի՞նչ, մեզ են վախացնում։ մի հատ օպերացիա 500 հատ թուրք ասկեր, 1000 հատ թուրք ասկեր, 2000 հատ թուրք ասկեր ադրբեջանցի քերի կվերցնենք, տեսնեմ կփոխանակեն, թե չեն փոխանակի։ Երես առան, լեզունին երկարեց մեր թշնամիներին։ Էս ամեն ինչը կանցնի, էս ամեն ինչը կհաղթահարենք, մենք չգիտեմ ԿԲ-ի ապագան ինչ է, ժեխերի ապագան ինչ է, բայց մենք ազգայնականներս, մենք հաղթանակը, հաղթանակած, կռված տղերքը, մեր ապագան ուրիշ է։ Չենք մեռել մինչև այսօր, պատրաստ ենք մեռնելու, կյանքերնից տալու, նորից ազատագրելու։ Եվ կգան նորերը։ Միշտ եկել է հայ ժողովրդի մեջ պայքարող նորերը։ Եկել են, հաղթել ենք ու գոյատևել ենք։ Նորից մենք հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Արցախը հետ ենք բերելու։ Առանց Արցախի չկա հզոր Հայաստան։ Ինչքան էլ մենք արյուն թափենք, զոհեր տանք, Արցախը մեզ օդի պես, ջրի պես պէտք է։ Պատրաստ լինենք նվիրաբերվելու, զոհաբերվելու, վերադարձնելու մեր պատիվը, մեր հաղթանակը, մեր հպարտությունը։ Սիրում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, հավատում եմ Հայաստանի ու հայ ազգի հզորացմանը եւ իր ապագային։ Շնորհակալություն, լաւ մնացեք։ Շնորհավոր մայիսի 9, հաղթանակների տոնը, թող միշտ ապրի մեր հոգու մտքի մեջ, որպեսզի մենք այդ հաղթանակների օրինակով նորից վերանորոգվենք եւ վերականգնենք կորցրածը։ Շնորհակալություն։